Բա հետո Նիկ։ Հետո N Մերի ջան, որ սկսում ենք ոդկասթների շարք։ Խոսում ենք այն ամեն ինչի մասին լռում է H1-ը եւ մյուս իշխանական լրատվականները։ Կփորձենք հետաքրքրացնել ամեն օր ու ունենալու ենք հետաքրքիր հյուրեր, լինելու են հետաքրքիր, ես կասեի շատ հետաքրքիր թեմաներ։ Այսինքն մենք ներկայացնելու ենք միայն ու միայն իրական փաստերը, իրականությունը, այն ինչ կատարվում է հիմա եւ այն ինչ կատարվում է նաեւ կուլիսներում, որ շատ մարդիկ տեղյակ չեն։ Ներկայացնելու ենք ամեն ինչ։ Այո, Ներկայացնելու ենք փաստեր, խոսելու ենք իրականության մասին, ամենակարևորը, խոսելու ենք այն թեմաների մասին, որոնք որ հանրության համար կարևոր են, որոնք որ հանրության սրտից են, որոնք որ հանրության սրտով են, հոգուն կպնող են, որպիսի մարդիկ իրականությունը իմանան, որովհետև շատ անգամ մարդկանցից թաքցվում է իրականությունը եւ մատուցվում է մի բան, որը որ մարդկանց համար հաճելի է լսել, այսինքն սուտը շատ ժամանակ։ Այո, կամ խեղաթյուրված ճշմարտությունը, այսինքն փոխում են, մի բառ ասում են, հա, օրինակ խաղաղություն ասում են, մարդիկ դա ընկալում են որպես լավ բառ, լավ բառը չէ, բայց դրա տակ ենթատեքստերը չեն կարողանում։ Նայ, խաղաղությունը եւ կփորձենք այդ ամեն ինչը բացել, մեկնաբանել, ավելի իրականը ներկայացնել, որ հասկանան խաղաղության տակ ինչ է թաքնված։ Օրինակ դու ինչ ես կարծում, բարենորոգման տակ ինչ է թաքնված։ Ընդհանրապես իրանք ինչ ասել են ու հակառակն են արել։ Ինչ բառ որ օգտագործում են, իրանց է բնորոշում, բայց իրանք այդ բառերով նկարագրում են մյուսներին, ուրիշներին։ Եթե ասում են բարենորոգում, ես հասկանում եմ լրիվ հակառակը, կազմաքանդում, ոչնչացում։ Տես, օրինակ բարենորոգման անվան տակ, հիմա այս մարդիկ եկել են, ասում են եկեղեցին պիտի բարենորոգենք։ Ուրեմն 8 տարի այս մարդիկ բարենորոգում են։ Եթե մենք տանենք այդ բարենորոգում բառը օրինակ Արցախի վրա, եկան ասեցին Արցախը Հայաստանը եւ վերջ, բռնեցին ու բարենորոգեցին այդ։ Այհես դա է ասում։ Հիմա քանդվեց բոլոր ազգային կամ ազգայնական կառույցները Հայաստանում, իջիկ են դարձել գրեթե բոլորը։ Մենք այսօր խոսում ենք մի բանի մասին, որն է մեր հայոց կյանքի մեջ ազգապահպան դեր կատարող միակ մնացած կառույցը, որն է հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Լավ, շատ մարդիկ կան, որ արդարացնում են ու ասում են, որ ամեն իշխանություն Աստծուց է։ Դա այդպես է, թե ոչ։ Ես գիտեի, որ դու այդ հարցը տալու ես ինձ, դրա համար ես իմ հետ բերել եմ Աստվածաշունչ։ Հիմա տես։ Տեսնենք։ Աստվածաշունչում Հռոմեացիների թղթի մեջ գրված է 13-րդ գլուխ։ Ամեն մարդ թող հնազանդվի իշխանությանը, որի ներքո է, որովհետև չկա իշխանություն, որ Աստծուց չլինի եւ գոյություն ունեցող իշխանությունը Աստծուց են կարգված։ Այնպես որ ով հակառակ է իշխանությանը, Աստծու հրամանն է հակառակ եւ նրան, ովքեր հակառակ են նրան։ Հիմա ամբողջությամբ չկարդամ, միտքը པարզ էր։ Այս իշխանությունները ցիտում են այս արտահայտությունը, չիմանալով, որ կա նաեւ սրան հակառակը Աստվածաշնչում, այսինքն այն, որ Աստվածաշնչում գրված է մի բան, չպետք է ամեն ինչ Աստվածաշնչից ուղիղ հասկանալ։ Աստվածաշունչը գրեթե ամբողջությամբ այլաբանություն է։ Լավ, դե այդ նախադասությունը շահարկող մարդիկ դժվար թե հասկանան կամ իմանան այլաբանությունների մասին։ Արի ավելի բացենք, հա, Դե հիմա տես։ Օրինակ վերցնենք Իսրայելի Զեդեկել թագավորի։ Էլի Աստծուց էր իբր թե կարգված, ինքն էլ էր ասում, որ ինքը Աստծուց է կարգված, բայց պատերազմեց, ժողովուրդը նրանից դժգոհ էր, եւ ամբողջ Իսրայելի ժողովուրդը հանձնվեց գերության Բաբելոն, քշվեց գերության։ Եթե մի իշխանություն տրված է Աստծուց, այդ իշխանությունները պետք է հնազանդ լինեն Աստծուն։ Այդ իշխանությունները պետք է հնազանդ լինեն եկեղեցուն։ Այդ իշխանությունները պետք է ապրեն բարոյական կյանքով։
Շատ ժամանակ որպես փորձություն է տրվում այդ ժողովրդին, երբ որ ժողովուրդը հեռանում է Աստծուց, այդ իշխանությունը որպես փորձություն է տրվում ժողովրդին։ Տրվում է ժողովրդին ի փորձություն, որպեսզի այդ ժողովուրդը դարձի գա դեպի Աստված։ Դրա համար այս մարդիկ կարգված են այս ժողովրդին որպես ինչ կարելի ասել, որպես հեռացման պատիժ ճակերտների մեջ։ Այսինքն մարդիկ այնքան հեռացան Աստծուց, այնքան Աստծուն հակառակվեցին, որ կարգվեց մի իշխանություն, որը որ այս մարդկանց համար իսկական էր։ Արժանի էին, այո։ Հիմա այս ժողովուրդը կամաց այս արշավը եկեղեցու դեմ, այս ամեն ինչը եկեղեցու դեմ գալիս է փաստելու մի բան, որ ժողովուրդը կանգնեց եկեղեցու կողքին։ Այո։ Ժողովուրդը տեսավ ճակերտների մեջ sense մի բառ օգտագործեմ, իշխանության մերկությունը։ Որովհետև եկեղեցու դեմ դուրս գալ նշանակում է դուրս գալ Աստծո դեմ։ Շատ ժամանակ այս մարդիկ ասում են, որ իրենք դուրս չեն եկել եկեղեցու դեմ, իրենք դուրս են եկել կաթողիկոսի դեմ, անձերի դեմ։ Լավ, եթե դուրս չեն եկել կաթողիկոսի դեմ, կուզեի հարցնել այդ մարդկանց, ովքեր կրկնում են անընդհատ այդ նախադասությունը, որ դա կաթողիկոսի դեմ է, այլ ոչ եկեղեցու։ Եթե եկեղեցու դեմ չի, ինչու են բանակից հեռացրել, դադարեցրել գնդերեցների ծառայությունը։ 1. Երկրորդ, ինչու են աղոթասենյակները հանել հիվանդանոցներից։ Երրորդ, որ շատ կարևոր է ինձ համար, դպրոցներից ինչու են հանել հայ եկեղեցու պատմություն առարկան, նույնիսկ Մաշտոցին են կասկածի տակ առնում, ով նույնպես ոչ միայն հայ գրերի գյուտարարն է, այլ հենց հոգևորական։ Դու կարծում ես այս ամեն ինչը միամիտ բաներ են։ Դու կարծում ես այս ամեն ինչը հենց այնպես ուղղակի եկեղեցուն կամ կաթողիկոսին վնասելու համար, Իշխանություններին պաշտպանող ժողովուրդն է ասում այդպես ու պետք է իրենց հակառակը ասենք, ապացուցենք, փաստեր բերենք, որ հասկանան, որ դա այդքան էլ այդպես չի։ Տեսեք, ուրեմն մայիս ամսից, երբ որ սկսվեց եկեղեցու դեմ արշավը, կաթողիկոսը խոսում էր Շվեյցարիայում համաժողովի ժամանակ, խոսում էր Արցախի մասին, խոսում էր հայրենադարձության մասին, այսինքն տունդարձի մասին Արցախահայերի։ Դրանից հետո Ադրբեջանի հոգևոր իշխանությունը Փաշազադեի գլխավորությամբ հայտարարություն տարածեց, որ հայ առաքելական եկեղեցին սպառնալիք է տարածաշրջանի ժողովուրդների եւ տարածաշրջանի պետությունների համար։ Իսկ արդյոք այս իշխանությունների համակիրները լսում են նաև Փաշազադեին կամ Ալիևի հայտարարությունները խաղաղության մասին։ Ես կարծում եմ, այս իշխանությունների համակիրները միայն Փաշինյանին են լսում, որովհետև իրենց ուրիշ ոչինչ չի հետաքրքրում։ Քանի առիթ է։ Բայց ես խնդրենք թող իրենք էլ հետևեն։ Բայց ես իրենց մի բան կասեմ, որ մայիս ամսին, երբ որ սկսեց այս ամեն ինչը, այդ ժամանակ հենց նույն Փաշազադեից անմիջապես հետո մայիսի 27-ին խոսեց Փաշազադեն, մայիսի 28-ին խոսեց մեր երկրի ղեկավարությունը, որը որ սկսեց այդ ամեն ինչը։ Հետո անցանք արդեն եկեղեցին չուլաններ են սարքել, չանցավ այս թեման։ Հետո ասեցին կաթողիկոսի աղբերը բանա KGB-ի գործակալ է, էդ էլ չանցավ։ Հետո այս մարդիկ եկան ասեցին, որ կաթողիկոսը ենթարկվում է ինչ-որ մի հատ լեյտենանտի, ասեցին, եֆրետորի, ասեցին, չգիտեմ, ենթարկվում է դրան, էդ էլ չանցավ սուտեր։ Հետո ասեցին, որ եկեղեցու անունն է փոխել, էս էլ չանցավ։ Մի խոսքով ամեն ինչ այս մարդիկ բերեցին, կպցրեցին վեհապարին, որպեսզի եկեղեցու կամ վեհապարի անունը գցեն։ Այս մարդկանց իշխանությունից առաջ եկեղեցին եւ եկեղեցականները միշտ եղել են եւ հիմա էլ կան։ Ուղղակի որոշ անձանց մոտ ինչ որ բաներ փոխվել են։ Ես ցավում եմ դրա համար, անկեղծ եմ ասում։ Եկեղեցին եւ եկեղեցականները ժողովրդի, հայ ժողովրդի եղբայրն են եղել, հարազատն են եղել, տան անդամն են եղել։ Եվ նույնիսկ պատմության մեջ մենք դրվագներ ունենք, որ հենց հայ եկեղեցու հոգևորականներն են, կաթողիկոսներն են որոշել հայ ճակատագիրը, հայոց ճակատագիրը, չէ՞, չենք ունեցել օրինակ։ Մենք ունեցել ենք գնացել են օտարերկրներ, ներկայացրել են, խնդիրներն են ներկայացրել։ Այո, մենք ունեցել ենք զորավար հոգևորականներ։ Այս իշխանությունների ժամանակով Մաշտոցը հանվեց
այբենարանի միջից։ Այսինքն տարան եսի մի քանի edge-են կողմ դրեցին, այն էլ ինչ որ QR-ով պիտի բացեին, որ նայեին։ Ու առաջի դասարանցիներն բնականաբար արգելված է այդ ամեն ինչը։ Հետո երբ որ արդեն մեծ աղմուկ բարձրացավ, բնականաբար ասացին, որ մյուս տարի կլինի։ Այն էլ հարցը։ Ես կարծում եմ, որ վախից ավելի են ցնցումների մեջ ընկնում։ Ահա Վասիկ, ես վերջի իրադարձությունը կաթողիկոսի ելքի արգելումը, բայց դա չեմ կարծում, որ խոչընդոտեց կաթողիկոսի հանդեպ հարգանքը կամ ինչ որ իրենց նպատակին չհասան, կուզեի ասել։ Տեսեք, դա այսպես թե այնպես կայացավ։ Նայ, Մերի, ուրեմն մարդկանց մեջ միշտ որ կռվում էին մարդկանց, որ կռվում էին ինչ-որ մեկի հետ, ով առաջինը բողոքեց, նրան են լսում, չէ՞։ Սովորաբար sense մի հատ միտք կա, չէ՞, մարդկանց մեջ։ Հիմա այս մարդիկ ով առաջինը բողոքեց, ամեն ինչի մասին, ամեն ինչ ուզում են շուտ առաջինը ասեն, որ այդ մարդկանց իրանց ասած, գիտեն թե առաջինը ասելով իրանց ասածը ճիշտ է լինելու։ Այս մարդիկ տենց սովորություն ունեն, հասկանում ես։ Հիմա եկան ասեցին, որ վեհապարը բանը քրեական գործ եւ այլն, հիմա աղմուկ բարձրացեցին իրականության մեջ այդ աղմուկը բումերանգի էֆեկտով շրջվեց իրենց դեմ, որովհետև վեհապար Հայրապետի դեմ քրեական գործ հարուցել եւ արգելել նրա ելքը երկրից եւ ազատ տեղաշարժվելու իրավունքը սահմանափակել, սա ուղղակի ազգային ամոթի վերածվեց։ Եվ նույնը բումերանգի էֆեկտով շրջվեց իրենց դեմ, որովհետև բոլորը արդեն հասկացան, որ թե եպիսկոպոսական ժողովը կայացավ, թե վեհապարը ինքն իր խոսքը ասեց, թե նույն եպիսկոպոսական ժողովին Արամ կաթողիկոսը իր խոսքը ասեց, Օրսի պատրիարքը, Երուսաղեմի պատրիարքը ասեցին իրենց խոսքերը։ Այսինքն այս ամեն ինչով հանդերձ կայացավ այդ ամեն ինչը։ Եվ որևէ մի բան, որևէ մի ձևով չկարողացան խոչընդոտել սրան։ Հիմա եթե այս մարդիկ կանգնում են, ասում են, որ անձերի դեմ է, ես կարող եմ մի քանի առնվազն օրինակ բերել, որ սա անձերի դեմ չի, այլ եկեղեցու դեմ է։ Ինչի փակվեց շողակաթ հեռուստաընկերությունը։ Ում էր խանգարում կաթողիկոսի սեփականությունը հոճեր դա։ Ինչի օրինակ 97 թվականից Գարեգին առաջին կաթողիկոսի եւ Վազգեն Սարգսյանի միջև կնքված պայմանագրով եւ փոխադարձ համաձայնությամբ ստեղծված գնդերեցների ինստիտուտը փակվեց, բանակից դուրս եղավ եւ լուծարվեց։ Ինչի օրինակ, դու գիտեի, որ ես դասավանդել եմ դպրոցում հայ եկեղեցու պատմություն։ Ես 2010-ից 16 թվականներին դասավանդել եմ հայ եկեղեցու պատմություն Երևանի միջնակարգ դպրոցներից մեկում։ Եվ քեզ ասեմ, որ այդ երեխաները, ում որ դասավանդել եմ, բնականաբար ինձ այսօր կտեսնեն այդ երեխաները այս ոդկասթի շրջանակներում եւ վստահաբար կփաստեն այդ ամեն ինչը։ Ես վստահաբար ասում եմ, որ հայ եկեղեցու պատմությունը միացնել հայոց պատմություն առարկային սխալ է։ Ճիշտ է, իրենք նույն հարթության վրա գնացող առարկաներ են, բայց երեխաները ավելի շատ ուզում են լսել հայ եկեղեցու պատմություն եւ ուզում են լսել դա հոգեվորականից։ Ես չեմ թերագնահատում մյուսներին, հայոց պատմության ուսուցչուն կամ ուսուցչին, հայոց լեզվի ուսուցչին, որը որ հիմա դասավանդում, չէ՞։ Դասագրքերում խեղաթյուրել։ Տեսեք, հայ եկեղեցու պատմություն առարկան փաստացի հանվեց դպրոցից։ Ես գիտեմ դեպք պատմության գրքում, այդ էլ խեղաթյուրել։ Ես գիտեմ դեպք, որ տեղի ունեցել Արարատի մարզում, երբ որ այն ժամանակ բաններ Արայիկ Հարությունյանն էր կրթության, գիտության, սպորտի եւ այլն նախարարը, ասել էր գնացել էր դպրոց հոգեվորականին տեսել էր, ասել էր չտեսնեմ հոգեվորականին դպրոցում։ Սա կաթողիկոսի դեմ է։ Ոչ, սա փաստում է այն ամեն ինչը, որ այս արշավը եկեղեցու դեմ է։ Իսկ Խաչքարերի արժեզրկումը կաթողիկոսի դեմ է արդյոք։ Տես Մոռացել էինք, չէ՞, էդ էլ ինչ որ 2 տարի առաջ էր ասել, հիմա ոնց որ այդքան արդի չի, որ ասել էր դեռ քարեր են էլի դրած։ Տեսեք, նույնը կարող եմ ասել Արցախում թողած մեր հոգևոր մշակութային ժառանգության ավերման մասին։ Մարդիկ ուզում են եկեղեցի բարենորոգեն, բայց մոռացել են, որ Արցախում հանձնել են տասնյակներով, հարյուրներով վանքեր ու եկեղեցիներ։
ավերվում է հիմա Շուշիի Սրբոց Ղազանչեցոց եկեղեցին, վերածվում է մզկիթի։ Սա եկեղեցու բարենորոքիչները պետք է նկատի ունենան եւ արդեն 8 են չէ դարել 10 տիրադավները 8 են դարել, հա, այն մեկը կարգալուց եղավ, այն մեկը հրաժարվեց իրենցից, այսինքն հետ վերադարձավ մայրաթոր։ Այդ բարենորոքիչներն էլ պիտի իմանան այդ մասին։ Վստահ եմ, որ իրենք գիտեն այդ մասին։ Իսկ բարենորոգման հետ կապ ունի այն անհետ արտահայտությունը, որ կաթողիկոսությունը չպետք է դուրս գա Հայաստանից, չպետք է թույլ տան գանձերը տանեն Հայաստանից։ Դա խայտարակություն է։ Այդ խայտարակությունը պետք է որպես հումոր գրվի գրքերում ուղակի, որովհետև դա իրոք հումոր էր։ Ես կարծում եմ, որ վատ հումոր էր, բայց ամեն չի հասկանում ինչա խոսում։ Պարզապես ամենօրյա այդ հանապազորյա հացն է իր համակիրների, նրանք էլ չեն հասկանում սա ինչ է ասել։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը բան կանի, վերջի վերջո կհասկանա, որ այս մարդիկ չեն եկեղեցու բարենորոքիչները։ Բայց եկեղեցին ինքը իրենով բարենորոգվում է։ Դա ես մտածում եմ, ես sense եմ կարծում։ Լինելով նաև նախկին հոգևորական քեզ ասեմ։ Ես կարծում եմ, որ եկեղեցին եւ եկեղեցական բոլոր հարցերն անխտիր պետք է լուծվեն եկեղեցու ներսում։ դա այդպես է։ Չի կարող որևէ աշխարհիկ իշխանություն խառնվել եկեղեցու ներքին գործերին։ Նույնիսկ սրանով սահմանադրական կարգ է տապալվում, հասկանում ես։ Այսինքն սահմանադրության 18-րդ հոդվածը, Հայաստանի Հանրապետության սահմանադրության 18-րդ հոդվածը կոնկրետ խոսում է սրա մասին։ Դե խախտումներով փայլում է այս իշխանությունը, դրա մասին չի խոսքը։ Ի ուրախություն մեզ, բայց պետք է ասեմ, որ այդ եկեղեցու թեման նույնիսկ իր համագիրներից շատերը կուլ չտվեցին այդ խայծը ու չհավատացին, հիմա ավելի շատ շրջանառվում է այդ խաղաղություն ենք բերում այդ թեզը, Ես կարծում եմ, որ խաղաղություն, ով չի ուզում խաղաղություն, բոլորն ուզում են։ Բայց լսի իրենց այդ Ռուբեն Արուբինյան, ինչ են Ապոյան, ես դրանց ազգանունները, անունները լավ չգիտեմ, վերջերս եմ մենակ իմացել։ Եթե մենք չգանք սպառնալիքները լսի, եթե մենք չլինենք խաղաղություն չի լինի, եթե մենք չլինենք հանգիստ չեք ապրի, ուղիղ եմ ասում։ Դե դա ուղիղ ասենք դուք մենակ պատերազմ եք բերել։ Տեսեք, դա մանիպուլատիվ է։ Դա մանիպուլյացիա է ժողովրդի։ Բայց հավատում են իրենց Մարդիկ, ովքեր որ հանձնեցին Արցախը։ Ասում են կարևորը խաղաղ ենք ապրելու, Արցախը հանձնեցինք, հիմա խաղաղ ապրելու ենք, դա ինչ ուզում։ Արցախը մեզ խանգարում էր, շատ մարդիկ այդպես էին մտածում, հիմա խաղաղություն նախորդները չէին կարողացել մտածել, որ Արցախը կարելի էր հանձնել, Սյունիքից էլ գյուղեր հանձնել կամ ամբողջ Սյունիքը, Վայոց ձորի կեսը, այն քարտեզը, որ գծել է Ալիևը, Արարատից գյուղեր, Տավուշից գյուղեր եւ հանգիստ ապրել։ Իսկ դու չես պատկերացնում, որ օրինակ ոնց կարող է մեկը խաղաղություն բերել, ով եկեղեցու դեմ պատերազմում է։ Մեր ժողովուրդը դրա մասին մտածել է։ Ընդհանրապես կարծում ես, որ մտածում է դրա մասին։ Եթե օրինակ ես այսօր այդ ժողովուրդը չի մտածում եկեղեցու։ Մեկի դեմ կռիվ եմ անում։ Ժողովուրդը մտածում է կաթողիկոսի դեմ է։ Դրա համար էլ այդքան չի հասնում։ Դե հենց ես հենց նոր բերեցի մի քանի օրինակ, որ սա անձերի դեմ չէ։ Մի քանի օրինակ բերեցի հենց նոր։ Դու կարծում ես, որ ես չեմ մտածում, որ տենց բան կարող լինի, ընդհանրապես։ Շատ լավ կլինի, որ խաղաղություն լինի։ Ես վստահ եմ, որ չի լինի։ Բայց մարդկանց մանիպուլացնել, որ մենք չենք, եթե մենք չլինենք խաղաղություն չի լինի, փոսերը չենք լցնում, որպեսզի խաղաղություն լինի։ Սա իհարկե հումորային է, բայց ես ոչ մի բան չեմ բացառում։ Օրինակ, չգիտեմ, գնացեք մեզ ընտրեք, որ խաղաղություն լինի։ Խաղաղություն լինի ինչ գնով։ Ես այսպես եմ պատկերացնում այդ խաղաղությունը ու իրենց ընտրվելուց հետո այդ ամեն ինչը։ Զուգահեռ գնում է եկեղեցու դեմ այդ պայքարն էլ դրան է տանում։ Աստիճանաբար իսլամացում։ Ադրբեջանցիները վերադառնում են Հայաստան։ Երևանի կենտրոնում եկել են տուրիստ, ես դեռ ձմռանն եմ տեսել, տուրիստներ, դե մեզ բան մի ասեք, մենք որպես տուրիստ ենք եկել այստեղ, իրենց հյուրանոցի տեղն էին հարցնում, հիմա արդեն հանգիստ գալիս են։
Այստեղ էլ մարդիկ կան էլի իրենց համակիրներից, որ ասում են դե թշնամությունը մինչև երբ է շարունակվելու։ Մի քանի օր առաջ Գյումրիում ես տեսանյութ տեսա, մի քանի օր առաջ, Հա, ես էլ եմ մարդիկ գնացել էին Ամասիա իրենց տներն էին փնտրում։ Դա նորմալ է։ Մարդիկ եկել էին Երևանի կենտրոնում, ասում էին, «Էս մեր Երևանն է» եւ այլն։ Կոմիտասում տեսա այդ մարդկանց տեսանյութի մեջ։ Իշխանությունների հարգելի համակիրները նույնիսկ այդ մարդիկ էջ են բացել Facebook-ում Ամասիա անունով։ Կարող են փնտրել եւ գտնել։ Ամասիա անունով էջ են բացել։ Ու իրենցից մեկը ինձ ուղարկեց դա, երբ որ ես այդ տեսանյութը դրեցի։ Այ դա չգիտեի։ Ասում են սարքածը։ Ո՞վ է գժվել սարքի դա։ Կամ ինչի պիտի դա սարքեն։ Չէ, Ինչի պիտի։ Դա ակնհայտ փաստ է։ Կգան, կապրեն, չգիտեմ, Սումգայիթի դեպքերից տեղյակ են իրենց համակիրները, թե չէ։ Մի օր Նույնիսկ Սումգայիթ կարող են չգնալ, նույնիսկ կարող են Գուրգենի մասին խոսել, երբ որ քնած տեղը կացնահարեցին Հունգարիայում։ Դե ասում եմ անցած լինի։ Դե ամեն անգամ անցած լինելով չի։ Ես կարծում եմ, որ ամեն անգամ, երբ որ մի բան լինում ասենք անցած լինի, չի անցնի։ Երբ որ մի բանը սուտ է, երբ որ մի բանը սխալ է, եւ ուզում ես 100 անգամ ասա, որ դա ճիշտ է։ Դա սուտ ակնհայտ։ Ակնհայտ սխալ է։ Ակնհայտ ստերը երբ որ այս մարդիկ խոսում են խաղաղության մասին, երբ որ խաղաղության խաչմերուկի մասին են խոսում, Ալիևը կանգնեց մի քանի օր առաջ ասեց, ինչ խաղաղության խաչմերուկ եք ուզում, գնացեք Բայդենից ուզեք։ Ես դրա համար եմ ասում, լսում են Իսկ ուրա Բայդենը չկա։ Ինչու պիտի Ալիևը ասի, մեր սահմանադրությունը փոխենք։ Ինչ գործ ունի մեր պետության օրենքների հետ։ Գիտես ինչի ասում։ Որովհետև այդ սահմանադրության մեջ կա եկեղեցին բացարձակ արժեք է, որ ազգապաստան կառույց է։ Սահմանադրության մեջ Արցախ բառը կա, պիտի հանվի Արցախ բառը սահմանադրությունից։ Սահմանադրության մեջ Արարատը կա, Արարատը պիտի հանվի սահմանադրությունից, այսինքն զինանշանի վրայից պիտի հանվի։ Լիքը բան կա, որ սահմանադրության մեջ իրենց դուր չի գալիս։ Կարող է մի հայ գնալ օրինակի համար Բաքու էլ չասեմ, այ մարդ։ Արցախ, այս պահին։ Կարող է հայ մտնել։ Իհարկե ոչ։ Ուրեմն ես հավատում եմ, որ իրենք պատրաստ են իսլամ էլ ընդունել, ադրբեջանցիների հետ էլ ապրել, միաձուլվել, երեխաներ էլ ունենալ, ընտանիքներ էլ կազմել։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը կգա այդ գիտակցության ու կմերժի վերջի այդ ամեն ինչը։ Հիմա շահարկում են նաև դպրոց մանկապարտեզների թեման, չէ՞։ Բայց ես նայում եմ, շատ եմ գյուղերում լինում, արդյոք պետք է էին այդ դպրոցները, որ իրենք կառուցում են։ Բոլոր համայնքներում լինելու է մի մեծ դպրոց ու գյուղերից այդ երեխաները ամեն օր ավտոբուսով գալու են, այնքան են գնալու գալու, որ դատարկվեն այդ փոքր գյուղերը։ Նպատակը դա է, ես այս իշխանությունները կրթեն, զարգացնեն, ժողովրդի մասին մտածեն, նման բան չկա։ Գիտես, դպրոցների օպտիմալացումը, որ գնում է հիմա, դա ի վնաս կրթությանը։ Ի վնաս կրթության, ի վնաս։ Որովհետև չեն գնալու երեխաների այդ մարդիկ մի ամիս կգնան, 2 ամիս կգնան, վերջի վերջո տեղափոխվելու են։ Վերջի վերջո այդ մարդիկ տեղափոխվելու են գլխավոր համայնք եւ այդ գյուղը դատարկվելու է։ Այո։ Ամեն ինչ 12 տարի, 10-12 տարի չեն գնալու։ Գյուղապետարանը, ամեն ինչը, հիվանդանոցները, այո։ Ծննդատները փակվելու են։ Երկար չեն մտածում, չեն Գիտես ինչն է հասկանում դրա իմաստը, որովհետև մեր ժողովուրդը թույլ է տվել իրենց։ Կամ արդյոք պետք է ինձ դպրոց, եթե այդ դպրոցում չի դասավանդվելու եկեղեցու պատմություն։ Եթե դպրոցի հայոց պատմությունը առարկան խեղաթյուրված է։ Դու գիտեի, որ փառքի անկյունները հանել են դպրոցներից։ Որը։ Փառքի անկյունները հանել են դպրոցներից, որտեղ որ մեր քանի օր առաջ իմացա։ Հենց դրա մասին էլ կարելի է։ Ես այսօր նայում էի, որ լրագրողներին նույնիսկ չեն թողում դպրոց մտնեն, որպեսզի նկարեն, թե որ նկուղն են տարել լցրել մեր հերոսների նկարները, կամ չգիտեմ որ սենյակում են տարել պահել։ Մարդիկ եւ երեխաները օրինակ էին վերցնում, միջոցառումներ էին կազմակերպում այդ մարդկանց մեր հերոսների պատվին։ Միջոցառումներ էին կազմակերպում Արցախյան առաջին պատերազմի հաղթանակի առիթով։ Բանալի բառը արժեզրկում։ Այո։ Արդյոք ինձ պետք է այդ դպրոցը, արդեն ասացի, որ եկեղեցու պատմությունն է խեղաթյուրված հայոց պատմությունը եւ գրականությունը, գրականության դասագրքերի բանաստեղծությունները տեսել ես։ Տեսել եմ խայտարակությունը։ Մեր իրականության մեջ երեխաներին սովորեցնել նմանատիպ անմիտ
տողեր, քառատող կլինի, Այո։ երկտող կլինի, սովորական ինչ-որ մի քանի տուն իրենից ներկայացնող բանաստեղծություն կլինի, դա խլացելու բան է։ Շեղում է ինքնությունից։ Շեղում է ճիշտ Ինքնությունը Հովհաննես Թումանյանն է։ Ինչքան գիտեմ, խորենացի, Գրիգոր Նարեկացի իրենց էլ պիտի հանեն, այսինքն ինքնությունից հրաժարում։ Գլոբալիզացիա, ինտեգրվում ենք ամբողջ աշխարհին, հետո մնաց չենք մնալու։ Նահապետական հո չենք մնալու։ Մեր արժեքների Դրա տակ է գնում այդ ամենը։ Մեր արժեքների պահպանումը պետք է սկսվի մանկապարտեզից։ Ես նույնիսկ կասեի տնից, ես նույնիսկ կասեի հեռու չեմ գնա, այսինքն կգնամ շատ հեռու եւ նույնիսկ կասեմ մոր արգանդից։ Այո, ցավոք սրտի պիտի ասեմ, որ Ադրբեջանում, թշնամի երկրում հենց այդպես էլ անում են։ Մանկապարտեզներում ինչ հեքիաթներ են անցնում, ինչ հեքիաթներով են սնվում ու մեծանում այդ երեխաները, բացառվում, որ այդ հեքիաթի մեջ, երբ որ հայ մայրը ներկայացվում է որպես երեգլխանի դև, որ իրեն պիտի սպանես, որ կարողանաս դու հերոս դառնալու ապրել, կամ հայ տղան ներկայացվում է ամենավատ հատկանիշներով, խափող, գցող, սպանող։ Դու տեսել ես, չէ՞, 44 դրանց օրյա պատերազմից հետո գնալ խաղաղության ինչ եւ էին այդ մշակույթի նախարարուհի կոչվածը, որ ասում է երեխայս եկավ, ուսուցչուհին ասել էր, որ թուրքերը սենց մեր թշնամին են, ես վատ զգացի, ինչու են այդ նման բաներ ասում։ Իսկ դու գնացել ես ուսումնասիրել ես իրենց հեքիաթներում ինչեր են գրված։ 44 օրյա պատերազմից հետո նրանք սարքեցին մեր տղաների արձանիկների նման ինչ-որ բաներ եւ սկսեցին իրենց երեխաներին էքսկուրսիա տանել, որպեսզի ծաղրեն մեր հերոսներին կամ մահացած զինվորներին կամ գերի ընկած զինվորներին։ Ես այդ ամեն ինչը տեսնելուց հետո ես վստահ եմ, որ այս մարդիկ խաղաղության չեն գնա։ Այս մարդիկ ուղղակի կգնան միակողմանի ենթարկվելու։ Բնականաբար։ Միակողմանի ենթարկվելը չի նշանակում խաղաղություն։ Դա նվաստացում է կոչվում։ Այո։ Մենք գնում ենք նվաստացման։ Մենք ինչի դիմաց ենք այդ ամեն ինչը անելու։ Իրենք ինչի դիմաց են այդ ամեն ինչը անելու։ Անելու են Տիգրանաշենի հաշվին, անելու են Սյունիքի հաշվին, անելու են Կիրանցի պատի հաշվին, Վայոց ձորի կեսով, բայց Ալիևը Ջերմուկի հաշվին են անելու։ Ալիևը ասել էր, որ Երևանել են մտնելու, այս իրենց պատմական հողերն են։ Դե, եթե հասել են Ամասիա, ուրեմն Լորին էլ վրացիներինն է, փաստորեն հայերը ոչինչ չունեն այս տարածաշրջանում։ Դե, ցավալի է, իրենք ասածներին հավատում են, ցավոք սրտի Նիկոլի համագիրներն են հավատում ես ամեն ինչին, չգիտեմ ոնց։ Իրենց հողերն էր, դե պիտի ասում։ Ես կարծում եմ, որ ես էլի եմ ասում, ես էլի հույս ունեմ, որ մեր ժողովուրդը կունենա այդ գիտակցությունը իր մեջ ու վերջիվերջո առաջիկա ընտրություններում չի ընտրի։ Ես էլ եմ տեսել, որ ահագին ուշքի են եկել։ Որովհետև այո, որովհետև մարդիկ տեսնում են, մարդիկ գիտակցում են, որ եթե մի մարդ օրինակ պատերազմում է եկեղեցու դեմ, հոգևորականների դեմ, այդ մարդը չի բերելու այդ խաղաղությունը։ Ես վստահ եմ։ Այդ մարդը մենակ ծաղրում է բոլորին։ Մենք նույնիսկ իրեն ընտրողներին։ Ես բոլորից շատ եմ ուզում խաղաղություն։ Բոլորից։ Եվ ես վստահ եմ, որ իմ նման միլիոնով մարդ կա, որ բոլորից ինքն էլ կարծում է, որ ինքն էլ բոլորից շատ է ուզում։ Իսկ համակիրները, որ ասում են, որ ինքը չլինի խաղաղություն չի լինելու, շատ կներեք ուզում եմ հարցնել, իսկ ով է ասել, մյուս ուժերից ով է ասել, որ ես պատերազմ եմ բերելու, ես խաղաղություն չեմ բերելու։ Մի մարդ, որ ամբողջ աշխարհով մեկ կանգնում ասում է, կանգնում հայոյ խառն բառեր օգտագործում իր հոգևոր իշխանության հասցեին։ Այդ մարդը ո՞նց կարող է բարոյականությունից խոսել։ Որևէ իշխանավոր այսքան ժամանակ նախկիններ, այդքան որ ասում են այդ նախկիններից որևէ մեկը իրեն թույլ տվել է նմանատիպ արտահայտություն։ Մարդ, որ վերցնում է չագուչ ընկնում է մարդկանց ջանին։ Այո, ամենակեղտոտ բառերը օգտագործում են, էժանագին 10 կոպեկանոց սպառնալիքները հնչեցնում են։ Մի հատ էլ օրենք են հանել, որ հայ հոյանքների դեմ, ատելության խոսքի դեմ օրենք են հանել, բայց ես վստահ եմ, այդ օրենքը միայն մեզ համար է գործելու, իրենց չի վերաբերելու։ Միակողմանի օրենքներ են։ Դու պատկերացնում ես, եթե այդ օրենքը հիմա հանում են, ինչեր են այս մարդիկ պատրաստվում անեն, որ նմանատիպ օրենք են ուզում ընդունել։ Այսինքն գիտեմ, որ ես մի բան արեցին, մարդիկ սկսելու են ինչ ասես գրել, ասել, խոսել, բռնեն ու գանեն այդ մարդկանց։
Հուսանք շուտով կազատվենք այս ամեն ինչից։ Դե ես կարծում եմ, որ առաջիկայում մենք կունենանք այդ բախտորոշ օրը եւ այդ բաղձալի օրը, այսպես ասած։